Հանրապետությունում ժամը 20:30 րոպե, դուք դիտում եք երկիրն այսօրի հիմնական թողարկումը, ես Սիլվի Մուրադյանն եմ, բարի երեկո։ Այժմ առաջարկում եմ միասին ծանոթանալ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող կարևորագույն զարգացումներին։ Ու այսպես էլ սկսվեց պայքարը հանուն Տավուշ աշխարհի։ Մեկ գիշերվա ընթացքում Տավուշցիները համախմբվեցին ու վճռեցին։ Հայրենիքից ոչ մի սանտիմետր հող չեն զիջելու թշնամուն։ Շաբաթներ շարունակ իրանց գյուղի հատվածում գյուղացիները փակ պահեցին Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհը։ Պահանջը մեկն էր՝ կասեցնել սահմանադրության և օրենքների խախտումը իրականացվող այսպես կոչված սահմանազատման և սահմանագծման գործընթացը։ Հարգելի ոստիկաններ, վերջապես հասկացեք, հող չեն ստեղծել, հողը պահպանում են արյունով ձեռքբերած, արյունով սրբագրած, մեր զինվորների կարած հողը պետք է մենք պաշտպանենք ու տեղ ունենանք աթոռներ։ Հող չեն հասնում կյանք փրկում, կյանք են տալիս հայրենիք փրկում։ Ինչ եղավ, ինչ տեսանք, 88 թվի շարժումից սկսած, բայց հիմա մենք ոչ չենք ամաչում, Վազգենն ու Մոնտեն գերեզման ու շուռումուր են գալիս ամի։ Ասենք մեզանից յուրաքանչյուրը պետք է Վազգենն ու Մոնտենն էր, է։ Պայքարը հասավ նաև մայրաքաղաք ու տարածվեց ամբողջ Հայաստանով մեկ։ Գեղարքունիքից մինչև Վանաձոր, Սպիտակից մինչև Գյումրի ու Տիգրանաշեն։ Քաղաքացիների տարբեր խմբեր ու միավորումներ ինքնաբուխ հավաքներ կազմակերպեցին։ Ի նշան բողոքի ու հաջակցություն Տավուշահայության փակեցին միջպետական ու քաղաքային ճանապարհներ։ Դրանով իրենց բողոքն արտահայտելով Փաշինյանի կառավարության միակողմանի զիջումների գնալու քայլերի դեմ։ Տավուշի հատվածից սահմանազատման գործընթացը սկսելու որոշման մասին Հայաստանի և Ադրբեջանի սահմանազատման հարցերով հանձնաժողովները դեռևս ապրիլի 19-ին էին հայտարարել։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն սահմանագծի տվյալ հատվածների նկարագրությունը կազմվելու էր հաշվի առնելով տեղանքում գեոդեզիական չափումների արդյունքում կատարված կոորդինատների հստակեցումը, որը պետք է ավարտվի մինչև այս տարվա մայիսի 15-ը։ Վարչապետի աշխատակազմն էլ հայտարարել է, թե այս ամենի արդյունքում Ադրբեջանը 2.5 գյուղ է ստանում, թե իսկ Հայաստանի Հանրապետությունը անվտանգային ռիսկերի նվազեցման հույս է ստանում։ Գիրանց գյուղի հատվածում ճանապարհի մի քանի 100 մետրանոց հատվածի փոփոխություն կարվի, ոսկեպարն էլ ճանապարհի խնդիր չի ունենա։ Ավելին, վարչապետը հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում ասել է. Ասել եմ ասեք, հիմա Գիրանց գյուղը և Գիրանց գյուղի դպրոցը այս պահին խոցելի է, թե խոցելի չի, ուղիղ նշանառության տակ է, թե ուղիղ նշանառության տակ չի։ Ինձ ասել են, որ ուղիղ նշանառության տակ է։ Եթե երևալու խնդիրը, ես ասել եմ, կարող ենք ծարտ ընկել, կարող ենք պատ կառուցել, եթե երևալու խնդիրն է, բայց մենք պետք է հասկանանք անվտանգության զգացողության խնդիրը։ Անվտանգության զգացողությունը սահմանն է, պետական դելիմիտացված սահմանն է, անվտանգության զգացողությունը խաղաղությունն է։ Ի պատասխան գյուղացիների պահանջի իշխանությունը 2 օր առաջ մի քանի հազարի հասնող ոստիկանական ստորհաբաժանումներ տեղափոխելով 350 հոգի բնակչություն ունեցող Գիրանց բիրտ ու անհամաչափ ուժ կիրառելով ու առանց որևէ հիմնավորման բերման ենթարկեց բողոքի ակցիա իրականացնող տղամարդկանց։ Ականատեսները պատմել են, թե մարդկանց ծեծելով են բերման ենթարկել, ինչը փաստեց ավելի ուշ համացանցում հայտնված այս տեսանյութը։ Ներքին գործերի նախարարության հաղորդագրության համաձայն էլ պաշտպանության նախարարությունը ականազերծման աշխատանքները իրականացրել Գիրանց Խեյրիմլի հատվածում, դրա համար էլ ոստիկանները փակել են ճանապարհը։ Սակայն հենց այդ օրը ոստիկաններն արգելեցին Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Սրբազանի, պատգամավոր Գառնիկ Դանելյանի և քաղաքագետ Սուրեն Պետրոսյանի մուտքը Գիրանց։ Եվ մեր ահռելի և ամեհի ահասարսուռ ոստիկանությունը, որ հիմա այստեղ կանգնած թուրքերը 6 կիլոմետր նահանջել են, պաշտոնյաների նկատմամբ են, ոչ թե մեր տղաները, որոշեցին, որ այդ ողորմությունը մեզ չպետք է անեն։ Մենք էլ պարզ գնալու ենք 5-10 րոպե տեսնենք, ուղղակի ուրիշ բան չկա։ Եվ ահա այսօր Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Արքեպիսկոպոս Գալստանյանը հայտարարեց. Տավուշը հանուն հայրենիքի շարժումն անցնում է պայքարի հաջորդ փուլին։ Քայլերթով գալիս են Երևան պատասխաններ պահանջելու։ Սահմանազատումը պետք է դադարեցվի։ Սրբազանի խոսքով դա ժողովրդի պահանջն է, առաջին իսկ օրվանից։ Միակողմանի, միանձնյա որոշումներ մոլորեցնող խաբեբայական որևէ ձևով այլ կերպով դրսևորումներ չեն կարող լինել։ Այո, մենք գիտենք, որ արդեն սահմանազատման կամ այդ ականազերծման ներեղություն գործընթացը սկսած է, բայց դա որևէ ձևով մեզ չի խանգարում մեր պահանջը հնչեցնելու համար և հասնելու մեր նպատակին ու ցանկությանը։
Քաղաքական գործիչ Սուրեն Պետրոսյանն էլ շեշտում է, այս շարժման ընթացքում որևէ քայլ չի արվել արհեստականորեն կամ կազմակերպված։ Ամեն ինչ բնականոն է ստացվել։ Ըստ Պետրոսյանի, հենց դա է լինելու Տավուշը հանուն հայրենիքի շարժման հաղթական ընթացքի երաշխավորը։ Որևիցե բան արհեստական կազմակերպված չի եղել, որևիցե բան տեղի ունեցել արհեստականորեն։ Սա է եղել իրականությունը, բայց ժամանակը ցույց տվեց, որ այս մարդիկ ոչ միայն պետական շահի ընկալում չունեն, ազգային շահի ընկալում չունեն, պետական մտածողություն չունեն, այլ նաև ժողովրդին ականջալու լինելու նվազագույն ունակություն անգամ չունեն։ Հետևաբար այն ամենը, ինչ այստեղ գեներացվեց, ժամանակը ցույց տվեց, որ անհրաժեշտ է չափազանց, բայց միևնույն ժամանակ ոչ բավարար։ Հետևաբար այս պահանջը պետք է ստանա շատ ավելի զանգվածային բնույթ, շատ ավելի մասշտաբային բնույթ, եւ Տավուշյանից պիտի վերածի համահայկականի, համազգայինի, եւ այդ պահանջը անպայման այլևս պիտի արտահայտվի Երևանում։ Իրենց խնդիրը այն է եղել, որ իշխանությունների փորձեն սա ներկայացնել որպես մի քանի գյուղերի խնդիր, անգամ սա ներկայացրել են որպես մեծագույն հաղթանակ եւ մեծագույն ձեռքբերում, երբ այս շարժումը արդեն իսկ առաջին իր հաղթանակը, այսպես ասած, գրանցել է, որ դուրս է եկել, այս սահմաններից դուրս է եկել, արդեն իսկ տեսեք բազմաթիվ տեղերից, այսօրն էլ փաստում է, որ Հայաստանի Հանրապետության տարբեր տեղերից մարդիկ եկել են այստեղ իրենց հող ու ջրին տեր կանգնելու համար։ Պետք է այս գործընթացը կասեցվի, եւ սա ծայրի ծայր ապօրինի է։ Դրա մասին շատ ենք խոսացել, իրավական հիմքերի, այս գործընթացի ապօրինության։ Տեսեք, գյուղը կիսվում է երկու մասի, գյուղը կիսվում է երկու մասի, եւ դա մենք թույլ տալ չենք կարող։ Եվ հետագայում նորից էլի նոր պահանջներ է դրվելու Հայաստանի Հանրապետության պետության առաջ, մեր բոլորիս առաջ, եւ մենք դառնալու ենք անկենսունակ պետություն։ Տավուշը հանուն հայրենիքի քաղաքացիական շարժումը Բագրատ Սրբազանի հետ դեպի մայրաքաղաք ճանապարհ ընկավ հենց այսօր։ Երևան կհասնի օրեր անց, մայիսի 9-ին, սակայն միշտ ճանապարհ կընկնեին, պետք էր նախաղոթել ու ստանալ նաեւ անցած շաբաթների ընթացքում բողոքի մշտական մասնակից Կիրանցի Լենա տատիկի օրհնությունը։ Տատ ջան, օրհնի մեզ։ Եկեք ժողովուրդ ջան, արեք։ Եկեք տատիկի արջեր ծնկին։ Ուի, իտին ծնկին է կամ։ Իրանց են։ Բոլորին, իրանց են, իրանց են։ Բոլորին, եստը ով կա չկա։ Սիլվի Մուրադյան, Երկիրն Այսօր։ Ղազախստանը պատրաստ է առավելագույն աջակցություն ցուցաբերել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի հարցում ու հարթակ տրամադրել երկու երկրների միջև բանակցությունների համար։ Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկայևի այս հայտարարությունից շաբաթներ անց նույն երկրի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Ibex Media-ով հայտարարում է, թե Հայաստանն ու Ադրբեջանը հաստատել են իրենց մասնակցությունը Ղազախստանում նախատեսվող բանակցություններին, եւ նշում, Ղազախստանը ոչ թե միջնորդ է հայ-ադրբեջանական հարաբերություններում, այլև ուղղակի հանդիպման հարթակ։ Ղազախական կողմի առաջարկով հաստատված հանդիպումն ըստ պաշտոնական հայտարարության պիտի անցկացվի հենց Ալմաաթիում, Ղազախստանի ամենամեծ քաղաքում։ Իսկ ինչու հենց Ղազախստանն ընտրվեց բանակցությունները շարունակելու եւս մեկ հարթակ։ Չէ՞ որ բազմիցս մի շարք երկրներ իրենց միջնորդությունն են առաջարկել ու հարթակ դրամադրել բանակցային գործընթացը շարունակելու համար։ Քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Խաչի Գալստյանն ասում է, այստեղ սիմվոլիզմ կա։ Ալմաթայի հռչակագիրը 91 թվականին ընդունված, դրա հիման վրա երկու ոխերիմ հարևանների միջև այսպես կոչված խաղաղության պայմանագրի վերահաստատումը կամ աշխատանքները նախաձեռնվում են եւ մեկնարկը տրվում է Ալմաթիում։ Ռազմիդաշտում պարտության դառը համաճաշակելուց հետո հիմա դիվանագիտական պարտության են հանգում։ Սա ըստ Գալստյանի դրամաբանական է, քանի որ դիվանագիտությունը պատերազմի շարունակությունն է, բայց խաղաղության պայմաններում։ Թշնամին էլ իր հերթին է տարած հաղթանակն ամրագրում նաեւ դիվանագիտական դաշտում, Հայաստանին միակողմանի զիջումներ պարտադրելով։ Ալմաթայի հռչակագրին, եթե ես հենվեի եւ փորձեի դրա շուրջ հարաբերությունները կառուցել, ապա Ալմաթայի հռչակագրում կգտնեի այնպիսի կետ, որտեղ նշված է, իդեպ ամենասկզբի մասում, ներածական մասում, որ պետությունները միմյանց միջև հարաբերությունները կառուցում են ժողովուրդների ինքնորոշման անխախտելի իրավունքի հաշմարմամբ։ Այս իրավունքը գրված էր եւ այդ իրավունքի շուրջ էր, որ 30 տարի շարունակ մենք Արցախյան գոյամարտում կարողանում ենք մեր դիվանագիտական նաեւ ռեսուրսները ամրապնդել։
տեղափոխել եւ միջազգային իրավունքի համապատասխան կետերով, համապատասխան հոդվածներով մեր բանակցային դիրքերը ուժեղացնել։ Բացի այդ, Ալմաաթայի հռչակագրում կա եւս մեկ կետ, ըստ որի պետությունները ճանաչում են տվյալ պահին գոյություն ունեցող միմյանց սահմանները։ Խաչիկ Գալստյանը հատկանշական է համարում այն փաստը, որ Ադրբեջանն Ալմաաթայի հռչակագրին է միացել միայն տարիներ անց։ Ադրբեջանի Հանրապետությունը այդ հռչակագրին միացել է ոչ թե 91 թվականին, այլ 93 թվականին իշխանապողությունից հետո, երբ որ իշխանության եկավ Հեյդար Ալիևը, իսկ Հեյդար Ալիևը իշխանության գալուց հետո Ադրբեջանն արդեն կորցրել էր վերահսկողությունը այսպես կոչված իշտարածների մեծ մասի նկատմամբ, հետևաբար տվյալ պահին գոյություն ունեցող սահմանները եւ հայ-ադրբեջանական շփման գիծը գտնվում էր այնտեղ, որտեղ 30 տարի կանգնած էր ու գոյատևում էր Արցախի Հանրապետությունը։ Քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսորը հիշեցնում է նաև 2018 թվականի Թավշյա իշխանապողության դրվագները։ Պնդում Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը պատմության մեջ փորձում են մի նոր էջ բացել։ Թե ինչպիսին է այդ էջը, փորձագետը պարզաբանում է։ Այդ նոր էջը իսկապես Հայաստանի, այսպես ասած, պետականության կործանման առարն է նշանակում։ Գալստյանի խոսքով պաշտոնական Աստանայի ակտիվությունը, նախաձեռնողականությունն ու չեզոք միջնորդի դերում հանդես գալը նորմալ է։ Սա արվում է իրիսկ հեղինակության համար, երբ հենց իր տված հարթակում երկու հակամարտող կողմերը կարողանում են ընդհանուր հայտարարի գալ։ Այն էլ այս պարագայում, երբ Փաշինյանի ու իր քաղաքական թիմի համար անընդունելի է դարձել ռուսական կողմի միջնորդական հարթակը։ Մինչդեռ քաղաքական գիտությունների դոկտորը պնդում է, տարիների ընթացքում տարածաշրջանում այնպիսի ստատուս քվո էր ձևավորվել, որտեղ հենց Ռուսաստանն էր ամենաազդեցիկը։ Միթե փորձ է արվում Ռուսաստանին դուրս մղել Հարավային Կովկասից, կամ էլ ապացուցել, թե տարածաշրջանում ուժերի բալանսն է փոխվում։ Ռուսաստանը շարունակում է մնալ ազդեցիկ դերակատար այս տարածաշրջանում, և Ռուսաստանի առաջարկների, այսպես ասած, անտեսումը կարող է հետագայում մեկ ուրիշ տեղ մեկ ավելի վնասակար քաղաքականություն արժանել։ Եթե այնուամենայնիվ ստորագրվի այսպես կոչված խաղաղության պայմանագիրը, միթե խաղաղություն կտիրի մեր տարածաշրջանում։ Գալստյանը հերքում է, թշնամու ախորժակը ժամ առ ժամ է մեծանում։ Ադրբեջանը ոչ թե խաղաղության պայմանագիր կկնքի, այլև կապիտուլյացիայի վերջնական ակտ կպարտադրի Հայաստանի ներկայ իշխանություններին, Հայաստանը որպես պետություն քարտեզից ջնջելու համար։ Թուրքական աշխարհը վերջնականապես, եթե մենք վերջնականապես հայ ժողովուրդը իր դեմադրության ռեսուրսը չկարողացավ օգտագործել եւ համազգային արդյունքը վերամիասնությունը մենք չկարողացանք վերականգնել, ուրեմն իրենց վաղեմի երազանքը իրականանալու է շատ ուղղակի օրերի, ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետությունից օտարվելու են Հայաստանի ինքնիշխան տարածքի մնացած հատվածները եւս մարտան սովորեցրել են արդեն Արցախի կորստից հետո մարդկանց սովորեցրել են, որ այո, դա դարել է բնական վիճակ, որ Հայաստանից օտարվում են տարածքներ, այսօր Կիրանցն է, վաղը լինելու են արդեն անկլավների ցավոտ հարցերը։ Սիլվի Մուրադյան, Արմեն Սերոփյան, Երկիրն այսօր։ Արցախի սրտում, Արցախը սրտումի պաշտպանություն հայրենիքի Տիգրան Շահբարյանը 44-օրյա պատերազմում զոհաբերեց սեփական կյանքը, որ բոլորս ապրենք խաղաղ ու ապահով հայրենիքում։ Տիգրանը ծնվել է Արցախի Մարտունու շրջանի Ճարտար քաղաքում, այնուհետև 1 տարեկանում ընտանիքով տեղափոխվել են Երևան։ Տիգրանի երազանքները բազմաբովանդակ ու շատ էին, բայց բոլորը ծառայելուց հետո ցանկանում էր բժիշկ դառնալ։ 2019 թվականի հուլիսի 3-ին Տիգրանը զորակոչվեց Հայոց բանակ, անցնելով ծառայության Մարտունի 3 զորամասում։ 3 ամիս անց ստանում է կրտսեր սերժանտի կոչում ու շարունակում է ծառայությունը որպես վաշտի բուժակ։ Մայրը, Արմինե Հարությունյանը, նշում է, որ իրենք այն եզակի ծնողներից էին, որ ուրախ էին տղան ծառայելու է Արցախում, իրենց տանը, այն լեռներում, որտեղ անցել են Տիգրանի բոլոր ամառները։ Մայրը նաև պատմում է պատերազմի օրերի իր հուշերից։ Ու մի անգամ, երբ ես հարցեցի Տիգրան, դա ինքը շատ էր սիրում ծխել, իր համար շատ կարևոր էր, ասում է Տիգրան սիգարետ ունի, ասեց, հա, թուրքի սիգարետ եմ ծխում։ Ես դե լեզուս կծեցի, ասեցի, Տիգրան, ինչ ես ասում, ի՞նչ թուրքի սիգարետ։ Ասեց, «Ա, կատակ եմ անում»։ Դա ես զգացի, որ խոսքի սայթակում էր իր կողմից, ինքը չէր ուզում ասել։ Իհարկե հետակայում պարզվեց, որ իրանք այդ կողմից, Աղդամի դիրքերից, ակնայի դիրքերում են իրանք եղել, այդ կողմից իրանք առաջ էին անցել, այսպես ասես, մի քանի դիրք էին վերցրել իրանք վաշտով, այդ դիրքերի սիգարետի մասին էր իրականում դա եղել, իհարկե հետո իմացա։
Պատերազմի առաջին օրերին Տիգրանի Վաշտը, չլինելով հատուկ նշանակության, մասնակցում է դիվերսիոն գործողությունների եւ առանց զոհերի գրավում է կարևոր դիրքեր։ Հոկտեմբերի 11-ին հատուկ առաջադրանք են ստանում եւ ամբողջ Վաշտով մեկնում Հադրութ, որն արդեն գտնվում էր թշնամու վերահսկողության տակ։ Ճանապարհին հանդիպելով թշնամու մեծականակ զորքերի հետ, ունենում են երկու տարբերակ՝ կամ գերի հանձնվել, կամ կռվել մինչև վերջ։ Ընտրելով վերջինը, տղաները կռվել են ճակատ-ճակատի, բոլորն անմահացել են։ Տիգրանի հետ էլ ծնողները վերջին անգամ խոսել են հոկտեմբերի 10-ին, իսկ հետո սկսվել է մղձավանջը, և հենց ծնողներն են, մտնելով գրավյալ տարածք, գտել իրենց երեխաներին։ Հոկտեմբերի 11-ից կորած են եղել, հրամանատարությունը խաբելով, թաքնված են, ես իմ ստեղեն, ես իմ դեղեն խաբելով, եկել ենք մենք են համոզման, որ մի բան են չի։ Ու ամեն ինչ ավարտված չի, շարունակվելույա, միչև մենք մեղավորներին չգտնենք, հենց ստեղից։ Մեղավորները մեր մեջ են, մեր մեջ պետք է զտենք դրանց բոլորին, որովհետև կիսատա թողած մեր երեխաների գործը, պետք է հասցնենք ավարտին։ Եղբոր զոհվելուց հետո լույս աշխարհը եկել փոքրիկ Լյուսին։ Ծնողներն անում են ամեն բան, որպեսզի այս իրականության կողքին Լյուսին ունենա իր ուրիշ աշխարհը։ Անկեղծ ասած, ես տեսակով այնպիսին եմ, որ եթե տրվող չեմ, էլի, այսպես ասած, խորհուրդներին ունեցիր, լավ կլինի, կամ եւ այլ, ես ինքս եմ որոշել, ինքս եմ հասկացել ու համարյա թե ես չեմ սխալվում, ինչ է ինձ պետք։ Լյուսին ունենալուց առաջ էլ, առանց որևիցե խորհրդի, առանց որևիցե, չգիտեմ, հաշվի առնելով տարիքային եւ այլը, ես իմ մեջ ուժ եմ գտել ու հասկացել եմ, որ դա պետք է լինի միակ լուծումը, որովհետեւ այս վշտի մեջ ուրիշ լուծում չկա, ուրիշ, չգիտեմ, որոշակի լուծում իհարկե։ Իմ վիշտը նույն ձևի իմ մեջ մնում է, բայց Լյուսի համար մի ուրիշ աշխարհ եմ փորձում, ինչքան էլ իմ համար դժվար լինի ստեղծել։ Արմինե Հարությունյանը շատ է կարևորում տղաներին ապրեցնելը, և պատերազմից անմիջապես հետո իր մեջ ուժ գտնելով գրել է գիրք, որտեղ ամբողջացրել է իր հուշերը կապված Տիգրանի և Արցախի հետ։ Ցավով է նշում, որ փոքրիկ Լյուսին չի կարող տեսնել Արցախը և հասկանալ, թե որ լեռներն է պահել իր եղբայրը։ Լյուսին լինելով Արցախցու թոռ, Արցախցու երեխա, ինքը Արցախը չի տեսնել իմ համար ներեք, չգիտեմ դա ոնց եմ իրա պատմելու այդ մասը, ես միշտ մտածում էի, պիտի Լյուսի ձեռքից բռնեմ ցույց տամ, որ լեռներն է պահել իր եղբայրը, բոլոր, բայց ոնց, չգիտեմ, ոնց եմ ասելու, համարակրվել, իր Լյուսին իրա տատիկի տունը չտեսել, տատիկների տունը չտեսել, իսկ թվում է բարերը այնքան կլինեմ, որ ես ասեմ Արցախի անկումը, ինչա։ Երկրորդ անգամ Տիգրանից կորցրել եմ, որտեղ իմ համար Տիգրանս Արցախ էր, Արցախս Տիգրան։ Մարդկային կորուստը անդառնալի է, Արցախիս կորուստներ այս պահին էլի, չգիտեմ, համարում եմ, որ անդառնալի է, որտեղ որ շուրջս նայում եմ, դեռ հլը կորուստի եզրերին ենք կանգնած, անթատ կորցնում ենք, ես չգիտեմ, այդքան ուժ մենք կտեսնենք, երբևիցե հետ վերադարձած, իհարկե հույսը կա, չգիտեմ, ուզում եմ պատգամեմ, որ ոտքի վրա ամուր կանգնեն, չգիտեմ, այնպես չլինի էլի, որ իրանք էլ մեր բախտին արժանանան, թեկուզ հենց այն ծնողները, որոնք որթե կորուստ չեն, բայց այսօր իրանք ունեն 18-20 տարեկան տղաներ։ Արցախի սրտում, Արցախը սրտում Տիգրանը մնաց հավեր հայրենիքը պաշտպանելու, քույրն էլ՝ Լյուսին, ապրելու և ապրեցնելու։ Ինես Ասուքյասյան, Արմեն Սերոփյան, Երկիրն Այսօր։ Հայաստան խմբակցության պատգամավոր Լևոն Քոչարյանի օգնական Արթուր Սոքոյանի կալանավորման դեմ ներկայացվել է վերաքննիչ բողոք։ Այս մասին հայտնել է նրա պաշտպանը Էրիկ Ալեքսանյանը։ Դավիթ Լևոնյանը տեսանյութերը չի տարածել CVKM լրատվամիջոցի անունից, այլ իր սեփական անունից, սեփական էջից, ընդ որում անձամբ որակելով այն որպես իր գործունեություն, իր YouTube-յան էջում գրել է պաշտպանը։ Նշվում է, որ այս դեպքում գործում արկանյութերից փաստվում է, որ Դավիթ Լևոնյանը հանդիսանում է բացառապես CVKM լրատվական կայքի գործունեություն իրականացնող
ներկայացուցիչ, սակայն նույն գործի նյութերում արկա չէ մի այնպիսի փաստական տվյալ, որը կփաստեր այն մասին, որ Լևոնյանը բացի այս լրատվամիջոցում գործունեություն իրականացնող ներկայացուցիչ հանդիսանալուց, հանդիսանում է նաև լրատվական գործունեություն իրականացնող ֆիզիկական անձ, որը տվյալ պարագայում առանձին կարգով ևս պետք է ունենա անհատական գրանցում։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Արթուր Սուքոյանը 2 ամսով կալանավորվել է։ Հիշեցնենք, որ ԶԼՄ-ները գրել էին, որ ապրիլի 30-ին Արթուր Սուքոյանի և ՍԻՎԿ-ում լրատվամիջոցի լրագրող Դավիթ Լևոնյանի միջև վիճաբանություն է եղել ազգային ժողովի շենքի տարածքում։ Սուքոյանը հարվածել է լրագրողին։ Ըստ տեղեկությունների, Սուքոյանին զայրացրել է լրագրողի հրապարակումը Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի մասին։ Այս ժամի համար պատրաստել ենք այսքանը Երկիրն Այսօրյան փոփիչ թողարկումը, ժամը 22:30-ին է, մինչ այդ ժամը։